Օգոստոսի 27-ին ժամը 20:30-ին Արտաշատ բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում է ստացվել, որ ծակած կտրած վերքերով բուժօգնության են ընդունվել 25-ամյա և 24-ամյա երկու երիտասարդ։ Ոստիկանության Արտաշատի բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ ժամը 20-ի սահմաններում Նորաշեն գյուղի դաշտերում վիճաբանություն ծեսկրտուք է եղել հիվանդանոց տեղափոխվածների և նույն գյուղի բնակիչ 3 երիտասարդների միջև, որի ընթացքում էլ 18-ամյա երիտասարդ դանակահարել է հիվանդանոց տեղափոխվածներին։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության և Արտաշատի բաժնի քրեական հետախույզների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում Նորաշեն գյուղի 35-ամյա, 40-ամյա և 18-ամյա բնակիչները հայտնաբերվել, ձերբակալվել ու ներկայացվել են նախաքննական մարմնին, որտեղ 18-ամյա երիտասարդը տվել է խոստովանական ցուցմունք, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։